Մայրիկիս մորաքույրը Եղարքունիքի մարզից ձեր մոլի երկրպագուն էր հեղափոխության ժամանակ, պարտությունից, պատերազմից հետո ավելի շուտ ընդդիմություն է դարձել, օրերս ինձ տեսնելով այսպես հարցերի տեղատարափ ուղղեց, թե ում ութլատեսար Փաշինյանի ինչ օին բերեց մեր գլխում, ճիշտ ասած հակադարձեցի, ասացի, բայց ինչ օին բերեց, բա լավ էր նախկինների ժամանակ թալան, կոռուպցիա, Բաղրամյան 26 ճամպրուկով փոխտանել բան, հակադարձեց մի անգամից, ասեց, հմեն թալան չի էին, վի բռնա Փաշինյան բան, կամ ասեց, ոչ մի ձուկ, ոչ մի մուկ չպլստա, հմեն ձկներ պլստուկ, մտուկ, քպը բան, այսպես բողոքելով հասավ միջև պատերազմի պարտությանը, ասեց, Փաշինյանը խորոտ ելույթներով մեզ սաղի սկալեց, կապեց, Արցախը հանձնեց, այդտեղ ջղայնացա ձեր նման այդպես խոժորվեցի, ասացի, բայց Արցախը նախկիններն էին հանձնել, ուղղակի մեզ այն ժամանակ չէին ասում, որ մեր տրամադրությունը այսպես ասած չընկնի, ու բացի այդ մենք ոնց կարող ենք չպարտվել պատերազմում, եթե 30 տարի բանակը թալանել էին նախկինները, էլի, այդտեղ անմիջապես բերանս փակեց, ասեց, բայց Անդրանիկ Քոչարյանը, Գագիկ Մելքոնյանը, Սասունը Միքայելյան, իրենք նախկին էին, թե ներկա էին, իրենք թալանել էին բանակը, թե չէին թալանել, եթե արդեն ԿՊ-ի հետ են, էլի, կամ եթե թալանել էին բանակը հորիմալ Փաշինյանը Տավուշի դեպքերի ժամանակ ասեց, մեր ամենամարտունակ բանակը ունենք, հերոսի կոչումներ էր տալիս, այնտեղ մարտական խաչ բան, բայց ոնց դարավ այդ հերոսների բանակը, 11,000 դասալիքների, դավաճանների բանակ, այդտեղ են 5-րդ Չարասյան մասը ասեցի, որ ախր եղել է 5-րդ Չարասյան, ճիշտ է, մենք չգիտենք այդ ինչա, ինչ կենթանի, ովքեր են մեջը, բայց այն ու ամենայնի վեղել է, էլի հոզորով չէ 5-րդ Չարասյունը, ոչ մի կերպ չհամաձայնեց, ասեց, մեր իմք է, չկարցան ղեկավար են, Փաշինյան քննի հանձնաժողովում ասեց բանակի համար ինչ պետքա արել ենք, ոչ իմ բանի կարիք չի եղել, բայց ինքն էր պատերազմի ժամանակ եթեր մտնում, ասում էր, ով ինչ կասկա մասկա ունի, առեք եկեք կռիվ բան, ասում էին, հո 16 թվի պես չի Արցախի օդը պաշտպանված, բայց պատերազմի ժամանակ կարկուտ էր մեր երեխեքի գլխին, պես անպաշտպանային բան, այդտեղ այն Օնի Գասպարյանի մասը ասեցի, պարոն Փաշինյան, որ ախր Օնի Գասպարյանն էր մոլորեցրել, ձեզ սխալ էր զեկուցել, բան, ասենք, սխալ բաներ էին ձեզ ասել, բան, ինչ կապ ունեք դուք դրա հետ, Փաշինյանը ինչ մեղավոր է եւ այլն, այդ ամեն ինչի հետ, ոչ մի կերպ էսկինը չէր համաձայնում, ձեզ էր համարում ոչ թե թիվ մեկ մեղավոր, այլ ընդհանրապես միակ մեղավորը եւ միակ պատասխանատուն, այնտեղ հիշեցնում էր ձեր խոսքերը, որ Սերժ Սարգսյանի կետից չեմ սկսում, սեփական կետից եմ սկսում, պարտվեցիք, պարտությունից հետո կանգնեցիք, ասացիք, եկել է քաղաքացու վրեժի ժամանակը, իդեպ այդտեղ ասում էր, բա 3 տարի անցավ, հիմա մենք ոնց վրեժը մեր լուծենք, կամ ումից լուծենք կոնկրետ էլ ասեք, վերջում ճիշտ ասած բոլոր հարցերի տենց պատասխանները տվեցի, էլի, ինչքան որ հնարավոր էր, ամենավերջում ասեցի, դե փլուզվող աշխարհում ենք ապրել, կառավարությունը տենց անկանոն շարժումներ է արել, բան դե լինում է, էլ փլուզվող աշխարհում եւ կառավարությունը անկանոն շարժումներ է անում, բայց վերջում այնպիսի հարց տվեց, որ իսկապես որևէ հարմար պատասխան չգտա, դրա համար ձեր օգնությանն եմ դիմում, էլի այդ ասեց, որ ախր հղիները Արցախում ուշաթափվում են, ճիժ ու պիշ սոված բան, բայց Բամիա Բադրջանի նկար են հրապարակում եւ այլ, ես մեկ այդտեղ ուզում եի ասել, ախր բա Հովիկ Աբրահամյանի լոլիկները կամ այդ Բամյան նախկիններն են աճացրել բան, բայց դուք այստեղ ոնց որ ավելի սուր, ավելի այնց լավ կոշտ պատասխան տվեցիք, բայց մենակ մոռացաք մի բան, նախ ձեր կառավարական ամառանոցում, որտեղ որ դուք այդ Բամյան բան աճեցնում եք, պարոն Փաշինյան, այնտեղ չեն կրակում, դուք կարողանում եք արխային աճեցնել դրանք, այսպես ասած, ու բացի այդ, դուք ասում եք, բա մենք իրավունք չունենք, Բադրջան ու Բամի աջապ սանդալուտը, կիսեր աստծո, կերեք ինչ ուզում եք, պարոն Փաշինյան, հարցը նկարելու և ցույց տալու մեջ է, դա ինչ ուղերձ է հղում դրանով, վարչապետի կինը դա նկարելով, ասում են, դուք ընդհանրապես ապրումակցում ունեք, թե չունեք, սրա մասին է խոսքը։ Ես հասկանում եմ, որ դուք բավականին բարդ վիճակում եք հայտնվել, հորաքույր թե մորաքույր։ Մայրիկիս մորաքույր։ Բարդ վիճակում եք հայտնվել և իմ փոխարեն պատասխանել եք մորաքրոջ հարցերին։ Ես առաջարկում եմ հաջորդ ասուլիսին առավոտ թերթից հենց մորաքրոջ հավատարմագրեք, թող ինքը այստեղ գա, հարցերը տա, ես իրեն կպատասխանեմ, որովհետև այդ դուք շատ հարցերի պատասխանի պարզապես չեք տիրապետում եւ չեք կարող ճիշտ պատասխանել, եւ հետեւաբար նաեւ
վերջնական հետևությունների հարցում։ Կարծում եմ ճիշտը տենց հաջորդ անգամ մորակրոջը հավատարմագրեք, կամ իմիջայլոց առանց չափազանցության հեռախոսի համարը տվեք, ես կհրավիրեմ եւ իր հարցերին կպատասխանեմ։ Շատ լավ։ Եթե ինքը ցանկանա, չեմ բացառում, որ չցանկանա։ Շատ լավ։ Եվ ես այստեղ ձայնագրություն չեմ բերել որևէ արցախցու կամ զոհվածի ծնողի, բայց ինձ եմ խնդրել փոխանցել ձեզ մի հարց։ Ես ձայնագրությունը չեմ հրապարակում, որովհետև եթերային, ոչ եթերային բարեր կան այնտեղ, ես դա չեմ թույլ տա ինձ հրապարակել։ Ամեն դեպքում պարոն Փաշյան, հրապարակեմ իրենց հարցը, հաշվառնել, որ դուք էլ գրականություն սիրում եք, կընդունեք դա, տեսեք, Չարենցը անառարկելի մեծություն էր, ինքը մարգարեաբար գիտեր, ինչ է լինելու հետո, իրենից հետո, ասում էր, իմ մահվան օրը կիջնի լռություն, ծանր կնստի քաղաքի վրա, ինչպես ամպմթին կամ հին տրտմություն, կամ լուր աղետի թերթերում գրած, և իսկապես մարգարեաբար նա կարող էր ասել, թե ինչ է լինելու իր մահվան օրը, ինձ հետաքրում է, դուք ընդհանրապես մտածել եք այդ հարցի շուրջ, ինչ է լինելու, ինչ է սպասվելու, եթե մի օր ձեր ֆիզիկական գոյությունը չլինի, այսինքն ձեզ ինչպես են հիշելու, ով է սկալու, դա բացի ձեր ընտանիքի անդամներից եւ ասենք Հովի Կաղազարյանից, չգիտեմ, այդ շարքից, դուք ընդհանրապես մտածել եք այդ հարցի շուրջ, որ ձեզ չհիշեն որպես հերոստրատ, այլ իսկապես դա լինի համամարտկային սուկ, լավ, համահայաստանյան սուկ։ Կներեք, տենց հարց չեն տալիս կանանց, բայց դուք որ թիվեք? 83. 83 թիվեք, աստված տա, դուք այդ օրը տեսնեք և կլուսաբանեք։ Չեք մտածել այսիք։ Դուք մտածում եք, ասենք, ավելի կարևոր գործեր չկան հիմա։ Բայց դա էլ է կարևոր։ Ինչ եք թողնում ձեզնից հետո։ Կթողնեմ, կտեսնեք։